միշտ էս ենյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հերթական աղետը լարված իրավիճակ Թուրքիայում, կան բազմաթիվ զոհեր և վիրավորներ, տեսեք թե ինչ է կատարվում, պայթել է, թուրքագետ քրդագետ Կարեն Հովանիսյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է։ Թուրքական զենքի գործարանում պայթյուն է որոտացել, որի հետևանքով կան զոհեր և վիրավորներ։ Այսօր թուրքական ժամանակով ժամը 19:00-ի սահմաններում Սաքարիա նահանգի Հենդեկ շրջանում տեղակայված ըստ թուրքական աղբյուրների հրավառության նյութերի գործարանում պայթյուն է որոտացել։ Զոհվել է առնվազն 10 մարդ, կա 100-ից ավելի վիրավոր, որքան էլ թուրքական կողմը փորձում է գործարանը ներկայացնել որպես հրավառության նյութեր արտադրող գործարան, իրենց գործունեությունը մատնում է, որ այն զենքի գործարան է։ Էրդողանի հրահանգով դեպքի վայրին ժամանել ՆԳ նախարար Սուլեյման Սոյլուն, առողջապահության նախարար Ֆահրեթին Քոջան, ընտանիքի աշխատակիցների և սոցիալական ծառայության նախարար Զեհրա Զյումրյութ Սալջուկը։ Գործարանին մոտ գտնվող բնակավայրերի բնակիչները պատմում են, որ իրենց թվացել է, թե երկրաշարժ է, սակայն հետո են հասկացել, որ գործարանում պայթյուն է տեղի ունեցել։ ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Բոբ Մենենդեսը հանձնաժողովի լսումների ընթացքում դատապարտել է Կիպրոսում երկու պետություն ստեղծելու Թուրքիայի առաջարկը, ինչպես նաև Վարոշայի փակ տարածքի զարգացման ծրագրերը։ Այս մասին հաղորդվում է հանձնաժողովի կայքում, Կիպրոսի հյուսիս Թուրքիայի ներխուժումը, ապօրինի բռնազավթումը խախտում են միջազգային օրենքը և պիտի ավարտվեն։ Կղզու վրա երկու պետություն ստեղծելու Անկարայի կոչերը և Վարոշան զարգացնելու ծրագրերը, չնայած Մաքի բանաձևերին, որոնցով տվյալ տարածքին հատուկ կարգավիճակ է տրվել, սպառնալիք են ոչ միայն Կիպրոսի Հանրապետությանը, այլև ամբողջ տարածաշրջանի անվտանգությանը, ասել է սենատորը։ Նյութի աղբյուրը ARM24-info։ Արցախի Քաշաթաղի շրջանի Աղավնու համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանը փորձում է գյուղի վերաբնակեցման ծրագիրը ընդլայնել։ Ծրագիրը ԵՄ-ի հետ զրույցում Անդրանիկ Չավուշյանն ասաց, որ գյուղը լքած ընտանիքներին նախազգուշացվել է, որ կամ պիտի վերադառնան, կամ նրանց ազատները կհանձնվեն այն ընտանիքներին, ովքեր հերթագրվել են և ցանկություն ունեն բնակություն հաստատել Աղավնոյում։ Ավելի վաղ համայնքապետի նախաձեռնությամբ գյուղի այլ կարգավիճակ ունեցող ազատներն էին հանձնվել նոր ընտանիքների։ Անդրանիկ Չավուշյանն ասաց, որ կա նաև 20 տուն, որի բնակիչները պատերազմի ժամանակ լքել են իրենց տները և չեն վերադառնում։ Այդ տները համայնքի բալանսում չեն, կառավարության բալանսում են, հետևաբար կառավարության միջոցով փորձ է արվում կամ այդ ընտանիքներին վերադարձնել գյուղ, կամ տները հանձնել այլ ընտանիքների։ Այդ ընտանիքները պատերազմի օրերին տեղափոխվել են Հայաստան, չեն ուզում գալ։ Մենք էլ ասում ենք Աստված ձեզ հետ, տները կհանձնենք այլ ընտանիքների, իրենք էլ չեն ուզում հանձնել, մտածում են, որ կարող են փող աշխատել։ Հիմա դրանք կառավարությանը պատկանող տներ են, կառավարությունը սկսել է զբաղվել այդ հարցով, մարդկանց ժամկետ են տվել, որ վերադառնան գյուղ, ասաց նա։ Անդրանիկ Չավուշյանը նշեց, որ իրենց երկարատև պայքարի արդյունքում Արցախի կառավարությունը սկսել է աջակցել Աղավնոյի վերաբնակեցման ծրագրին։ Կառավարությունը մի քիչ խիստ է վերաբերվել այս երկու օրը այդ ընտանիքների հետ, ասել է, կամ պիտի ապրեք, կամ ոչ մեկից առավել չեք, եթե չեք ապրում, տունը ուրիշին եք տալիս։ Մի քիչ ժամանակ պահանջվեց, ամբողջ օրը կառավարության հետ կռվի մեջ էինք, ասում էին, եթե մենք մնացել ենք ու մնում ենք գյուղում, ինչու դուք քայլ չեք անում, փաստացի ոչ մի բանով չեք աջակցում։ Հիմա թեկուս չգիտենք, թե գալիք օրերին ինչ կլինի, բայց կարևորը սկսել են զբաղվել այս հարցերով, հավելեց նա։ Աղավնո գյուղում ներկայումս բնակվում է ավելի քան 150 մարդ, գյուղապետի փոխանցմամբ մարդիկ մտադիր չեն լքել գյուղը, ավելին, շատ ընտանիքներ ցանկանում են բնակություն հաստատել Աղավնոյում։ Անդրանիկ Չավուշյանն անդրադարձավ խնդրին, որ Արցախում հայկական վերահսկողության տակ մնացած որոշ գյուղերի սահմաններից պաշտպանության բանակի զինծառայողներին հեռացրել են։ Նրա խոսքով Աղավնոյի սահմաններից դեռ 10 ամիս առաջ են հեռացրել հայ զինծառայողներին։ Պաշտոնական բանակ այստեղ չկա, բայց մենք կանգնած ենք ազգ բանակ հասկացությունով, եթե պետք եղավ, շատ արագ մենք էլ բանակ կդառնանք, տեսանելի է, որ հիմա կտրում են Արցախը Հայաստանից, և դա հստակ է, նշեց նա։ Ըստ Չավուշյանի, գյուղի ծայրամասում կան ռուս խաղաղապահներ, ավելի վաղ ռուս խաղաղապահները տեղեկացրել են, որ պարեկային ծառայություն պիտի իրականացնեն Աղավնոյում։ Համայնքապետն ու գյուղացիները թույլ չեն տվել, պարեկային ծառայություն չի կազմակերպվել։ Իրենց կամադիրները եկան, ասացին, որ պատրոլ պիտի լինի գյուղի մեջ, ասացինք չէ, չթողեցինք, որ այստեղ մտնեին։ Խաղաղ բնակիչների մոտ վախ ու սարսափ տարած էին։ Հիմա իրենք գյուղի ծայրամասում են, իրենք իրենց գործին են, մենք մեր, հավելեց նա։ Անդրանիկ Չավուշյանը կարևորում է նաև Քաշաթաղի շրջանի հայկական վերահսկողության տակ մնացած մյուս բնակավայրերի, մասնավորապես Բերձոր քաղաքի վերաբնակեցման հարցը։ Նրա խոսքով անհասկանալի է, թե Բերձորում ինչ է կատարվում։ Նշենք, որ Բերձորում գրեթե բնակչություն չկա։ Բերձորցիներին թույլ չեն տալիս վերադառնալ իրենց տներ, չնայած Արայիկ Հարությունյանը հայտարարում էր, որ պիտի վերաբնակեցնեն, բայց չի արվում։ Ես վերևներում ասել եմ, որ վարչակազմի ղեկավարը ով է, որ թույլ չտա, որ մարդիկ հետ գան իրենց տները։
ասել եմ կամ դուք եք ասել, որ այդպես անի կամ սա քաղաքական այլ նպատակ է հետապնդում։ Ես չեմ կարծում, որ ինքնագլուխ է անում վարչակազմի ղեկավարությունը, ես իրենց ասել եմ, մենք այստեղ ենք, որ շարունակենք պահպանել մեր ինքնությունը։ Վարչակազմի ղեկավարությունն ուրիշ գործերով է զբաղված, փոխանակ մտածեն բնակեցնել համայնքները։ Փաստնային է, որ եթե թուրքը չի ապրում այդտեղ, ինչու են հայաթափում։ Վարչակազմի ղեկավարությունը դժբախտաբար թալանով է զբաղված, ես էլ ասում եմ, եթե դուք հիմա թալանում եք, նպաստում եք թուրքի ծրագրին, որ հայը հետ չգա իր տուն։ Հիմա դատական գործ են բացել, թալանով չպիտի զբաղվեն առիթավորվողները, պաշտոն զբաղեցնողները։ Զարմանալի է, Բերձորի 3000 բնակչության մեջ չկար մի հազարը, որ հետ գային իրենց տներ։ Մեր վրա էլ շատ աշխատեցին, բայց մեզ հաջողվեց, որ հետ բերենք բնակչությանը։ Ես չենթարկվեցի ու չլսեցի ոչ մեկի։ Մենք պիտի պահենք մեր հայրենիքն ու զենք, թե չուզենք։ Սա մեր հայրենիքն է, հետ նահանջի տեղ չկա։ Հետ քաշվի, ուր եք քաշվելու, այդ մարդիկ մեծ ախորժակ ունեն, ասում են Երևանն էլ է մերը, կանգնիր տեղդ ու պայքարիր, նշեց Անդրանիկ Չավուշյանը, Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Պուտինը Մակրոնին տեղեկացրել է Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ եռակողմ հայտարարությունների իրականացման ընթացքի մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, որի ընթացքում ԻԹ-ի այլ հարցերի քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը։ Ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսն, այս մասին հաղորդագրություն է տարածել Կրեմլի մամուլի ծառայությունը։ Արձանագրվել է, որ իրավիճակը տարածաշրջանում ընդհանուր առմամբ կայուն է, քայլեր են ձեռնարկվում Հարավային Կովկասում տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման և բնակչության հումանիտար կարիքների ապահովման ուղղությամբ։ Ընդգծվել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման տարբեր ասպեկտների շուրջ առաջին հերթին ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում հետագա համատեղ աշխատանքի փոխադարձ տրամադրվածությունը։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Ապիկարության և դավաճանության դիլեման, սահման, գծեր, զոհեր։ Հունիսին առաջին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը լրագրողներին ասել էր, որ հաղորդակցությունների ապաշրջափակման Մոսկվա-Երևան-Բաքու եռակողմ հանձնաժողովի աշխատանքը դադարեցված է սահմանային լարվածության պատճառով։ Այսօրվա դրությամբ աշխատանքները չեն շարունակվում։ Սահմաններում այս իրադարձությունների պարագայում ես չեմ կարծում, որ հնարավոր է կոնստրուկտիվ աշխատանք այդ հարթակում։ Վերջին շրջանում կոնտակտները ընդհատվել են այդ հարթակի մասով, ասել էր Գրիգորյանը։ Եռակողմ ձևաչափում բանակցությունների վերսկսման վերաբերյալ հայկական կողմը պաշտոնական տարբեր մակարդակներում պայմաններ դնում գերիների վերադարձ և Բաքվի զորքերի դուրս բերում Հայաստանի Հանրապետության տարածքից։ Բաքուն պնդում է հակառակ հերթականությունը և Մոսկվան նույնպես այդ դիրքերից հանդես է գալիս հայկական կողմի պահանջներին պատասխանելով դելիմիտացիայի և հաղորդակցությունների բացման անհրաժեշտությամբ։ Բաքուն Մոսկվայի առաջնորդությամբ և ակնայի ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի համակարգմամբ հարձակման է անցել Հայաստանի դեմ մի քանի ուղություններով, որոնք համընկնում են Մոսկվայի ռազմական ներկայության երկրորդ բնագծին, որը ձևակերպվում է որպես հայ-ադրբեջանական սահման։ Կառավարության օգոստոսի 12-ի նիստում Նիկոլ Փաշինյանն արդեն հայտարարեց, թե պետք է օր առաջ վերսկսել աշխատանքները փոխվարչապետի եռակողմ ձևաչափում։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացման տարածաշրջանային ապաշրջափակման օրակարգով օգոստոսի 17-ին էլ հայտնի դարձավ, որ տեղի է ունեցել փոխվարչապետերի մակարդակով եռակողմ հանդիպումը։ Իսկ օգոստոսի 18-ին կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը կրկնեց իր դիրքորոշումը խաղաղ դարաշրջան բացելու, թշնամանքը կառավարելու ապաշրջափակման վերաբերյալ։ Ստացվում է, պաշտոնական Երևանը համաձայնել է բանակցություններին, չնայած գերիները չեն վերադարձվել, Բաքվի զորքերն էլ չեն լքել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ավելին, հայկական զինուժը շարունակում է մարտական կորուստներ կրել նախկին վարչական սահմանին։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը տեղի է տվել Մոսկվայի և Բաքվի ճնշմանը։ Սակայն դա էլ չի նպաստել խաղաղությանը, այսօր էլ ըստ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հաղորդագրության Ենզորամասի պահպանության տարածքում գտնվող մարտական հենակետում հայտնաբերվել են 3 հայ զինծառայողների դիերը հրազենային վիրավորումներով։ Եթե պաշտպանության նախարարությունը ինչ-ինչ պատճառներով պնդելու է Բաքվի անմեղության վարկածը, ապա ստիպված է լինելու խոստովանել շարքերում տիրող անկառավարելիությունը։ Մենք խոսում ենք արտաքին ճնշման մասին, սակայն ճիշտ կլիներ պետական կառավարման լծակներին չտիրապետելու մասին խոսել։ Ռուսաստանի ճնշմանը հակազդող արտաքին բավարար ուժեր կան, որոնք չեն օգտագործվում։ Դա ապիկարության հետևանք է, թե դավաճանության բոլորովին էական չէ, քանի որ երկու դեպքում էլ արդյունքը պիտի նույնը լիներ։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։